Գորիսի տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնն է, որտեղ 2021-ից 22 ուսումնական տարվա կիսամյակային արդյունքներով սպասարկվել է 136 երեխա։ Կենտրոնի գործունեության առարկան յուրաքանչյուր երեխային տրվող մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունների մատուցումն է։ Երեխաների ինքնասպասարկման հմտությունները զարգացնելու համար նմանատիպ խաղեր ենք օգտագործում։ Սովորում ենք կոճակները կոճկել, արցակել, սովորում ենք գույները։ Հիմնական ոլորտը, որով մենք աշխատում ենք, դա առողջության պահպանման և անվտանգության ոլորտն է։ Սկսում ենք նրա եսի ճանաչման գործընթացից։ 2017 թվականից մինչև այսօր կենտրոնը իրականացրել է շուրջ 402 երեխայի կրթության առանձնահատուկ պայմանի կարիքի գնահատում։ Գորիս տեղ և Տաթև համայնքներն է սպասարկում։ Սպասարկման տարածքում ընդգրկված են թվով 30 ուսումնական հաստատություններ, դպրոցներ։ Այս տարի սեպտեմբերից արդեն մեր սպասարկման տարածքի գոտի են մտնում նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունները, որոնք թվով 22-ն են։ Ալենի մայրիկը Արաքսյան նշում է, որ տան պայմաններում չեն կարողանում երեխայի շարժունակությունն ապահովել, իսկ կենտրոնի դիդակտիկ նյութերը և խաղերը շատ են օգնում նրան։ Այցելում ենք հիմնական ֆիզիոթերապիայի համար, իսկ մնացած աջակցությունները ստանում ենք դպրոցում։ Տանը ճիշտ է, հեծանիվ ունենք, բայց դե մենակ չի կարողանում, ստեղ կարողանում ինքնուրույն և ձեռքերը և ոտքերը միաժամանակ շարժեի։ Ֆիզիոթերապիստ Սերյոժա Միրզոյանի խոսքով պարապմունքներն անցկացվում են դիդակտիկ խաղերի միջոցով, որի շնորհիվ երեխաների աշխատունակությունը բարձրանում է, և յուրաքանչյուր հանդիպումից հետո երեխաների վարքագծի փոփոխությունը դրական առումով նկատելի է։ Աշխատում ենք ֆիզիկական ակտիվության վրա, երեխաների կոորդինացիայի, մեջքնա ձիգ պահում, ողնաշարի պահում, այս մյուս հեծանիվը նաև աշխատում է ձեռքերի համար։ Ան արևն է պայծառ շողում։ Ինչ ասում։ Ան արևն է պայծառ շողում։ Հանրակրթության մասին օրենքի փոփոխությունից հետո նոր ուսումնական տարվանից կենտրոնի մանկավարժները կաշխատեն նախակրթարաններ հաճախող և աջակցության կարիք ունեցող երեխաների հետ, որի համար անհրաժեշտ կլինի նոր մասնակիցներ ներգրավել։ Գորիսի տարածաշրջանում լուրջ խնդիր է լոգոպեդների խնդիրը, միայն կենտրոնում են աշխատում 3 լոգոպեդները։ Շատ կարևոր է, որ ծնողները ճիշտ ժամանակին ներկայացնեն իրենց երեխայի խնդիրը, որպեսզի մասնագետներն էլ կարողանան օգնել և ճիշտ ժամանակին ճիշտ արդյունքի կարողանան հասնել։ Գորիսի տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնը անհրաժեշտության դեպքում աջակցում է նաև երեխաների իրավունքների պաշտպանությանը։ Եթե անհրաժեշտություն է լինում որևիցե կառույցի դիմում է կենտրոնին օգնության հետ կապված երեխայի կոնկրետ իրավունքների պաշտպանության, մենք նույնպես արձագանքում ենք։ Պետությունը և նրա համապատասխան մարմինները հաշմանդամ մտավոր կամ ֆիզիկական արատ ունեցող երեխաների համար երաշխավորում են իրենց հնարավորություններին համապատասխանող բազային կրթություն, և Գորիսի տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնը ապահովում է այդ հնարավորությունները։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոն 5+ համար։